Ահա, տվեք չէ։ Քանի որ դիվը իմ ձեռի տակը մի անգամից կօգտվեմ իրանից։ Վալեր ջան, քանի որ set attribute եմ արել, պետք է get attribute անեմ։ Ասեմ get attribute-ով ինձ տուր data ID, չէ՞, տվեք չէ։ Ահա, data ID։ Լավ։ Տիկ ջան, հələ գիտես չէ, պետք է թազը զապրոս անեմ։ Հանուն Գուրգեն ջան, կգրենք ներքևը մի հատ ուրիշ ֆունկցիա get user by ID Էսի նման այն get element by ID, չէ։ Տիկ ջան, գրում եմ Էս ինչ պետք է ստանա, տիկ։ Այս ֆունկցիա պետք է։ Հա։ Էսի պարամետր դստվել ID։ Չի։ ID, ալբերտ, ինչ-որ թիվ։ Տիկ ջան, այս թվով եկեք հələ որ պրոստը console log անեմ, այս ֆունկցիան դե կանչ։ Ալեր ջան, parza թե խուճուճա։ Ամինա, ես get user by ID ֆունկցիան եմ կանչում, տվեք ջան, չէ՞, եկեք sense գրեմ։ Էսի վերցնեմ, տվեք ջան, sense նորմալ բայց փոփոխականի մեջ բան, constant ID-ն հավասար է, պլյուս տնեմ, որտեղ թիվ չի տալի, տվեք ջան, այս ID-ն արդեն կփոխանցեմ այս ֆունկցիայի։ Այս ֆունկցիայի գործն է access-ին խնդրի, որ access-ը իր համար get անի, հա, տվեք ջան։ Այս նույն հասցեով տիկ, բայց պլյուս ID։ Users մի հատ է slash տվեք ջան, պլյուս ID։ Չէ՞։ Ահա։ Իհարկե get դե։ Բան բան չէ դեպքում մեջ։ Որտե՞ղ։ Դելբախի է զապրոսանում։ Հա, ինչի՞ ես գնում այդ եկա ինֆորմացիան ինտերնետա խառասավ տանջում, որ քեզի պետք չի։ Եկեք էսի նորից response տվեք ջան, response-ի մեջ է կա վալը ջան, data console get լավ, մի հատ response-ը տպենք, լավ մի հաշվով տենա։ Okay։ Դիքարեցի սրա վրա, բայց նայ, data, էսի չի user-ը, մեկ ID-ով, չէ՞ տիկ։ Էսի քեզի 9 ID-ով user-ը։ Հիմա նայենք network-ին տվեք։ Տվեք ջան, ամեն անգամ երբ որ դուք գրում եք access կամ get կամ post, network-ում նոր բան ավելանում, ոնց որ սա զանգերի իստորիան է։ Նայ զանգեց տիկ։ Վերեց։ Գուրգեն ջան, ամեն անգամ երբ որ դու բան ես կտստում, ինքը զանգում է։ Հա, թազը զանգ է ավելանում իստորիայի մեջ։ Երբ որ առաջի անգամ ես բացում, էսա, տես user-ը գնաց բերեց։ Վալա ջան, բան սխմիչ գնաց էլի բերեց։ Ըգեք, որպեսզի ավելի լավ պատկերացնեք, գոյություն ունի, հիմա լավն է ինտերնետը վարքյանական բերում է այս ինֆորմացիան, բայց որպեսզի այտենց ռեալ պատկերացնեք, բան ինչ է, որ նոր ձեր եք տալի կողմ է։ Էսի ջնջում է պրոստը իստորիա։ Չէ, հա, անարքին որ է, այս որ սմիրիսիկին դա վերադը։ Հա, սրա այդ գործում եք, սրա դուք է պետք։ Ձեր եք տալի կողմ է։ Սաղ կորմա, ինքը իստորիաց ոնց որ դե էդի իստորիայի ժամանակային գրաֆիկն է։ Մինչև էս, մինչև են, մինչև են։ Տայք ջան, ուրեմն ինտերնետը ձև կա սիմուլյացիա անելու ստեղ, նայ։ Երբ որ դու ուզում ես օրինակ թեստ անես քո համար, տենաս լավ դանդաղ ինտերնետի դեպքում ինչ կլինի, օրինակ 3G ես ընտրում։ 3G-ն դե արդեն այն վաղ էր գժանոց ինտերնետը, մի արդեն 3G-ն բեսան դանդաղ է, չէ։ Աշխուժություն է։ Հա, ամին նայ տիկ հələ էթում էր։ Հա։ Գյոգեշ Գուրգեն ջան, ինչքան երկար տևեց, ահա։ Հələ էթում ախպեր, դատարկ է իջը։ Այնուր նկարեց։ Նայ տիկ։ Դնում ես pending-ը։ Հենա իմ մոտս կապի խնդիր է, չէ՞ բերում է։ Հենա կապի ես չէ՞ կապի խնդիր։ Կարող է հասցնես սխալ։ Վալը ջան, պատկերացրու, չէ, այսինքն երկա դու բան անես։ Post եմ անում user, երկրորդ պարամետրը չեն դրել, կապի խնդիր է։
Այսինքն տղեկ, ես հասարակ փոճոր սիմուլյացիայով կանեմ ցույց տամ, որ իրականում այդ process-ը տևում է, իրոք տևում է, էլի, ես չգիտի կոպիտ ասած կատակ են անում կամ ոնց են անում, էլի, ու իտոգում ասեմ ձեզի, էսի տեստովի դատա է, հա, էսի հավա ինֆորմացիաներ է տալի։ Բայց իրական ինֆորմացիան ստանալուց տղեկ ջան, ավելի շատ բան է կատարում, հա, ավելի շատ process-ներ է կատարում, որ այդ ինֆորմացիան մենք ստանանք։ Հա? Okay։ Հիմա, տեսակ տղեկ, ես արդեն ուղիղ երկու տեղ օգտագործեցի Axios-ը։ Մի հատ ցուցակը բերելուց տիկ ջան։ Նա էլ իր անձնական տվյալները բերելուց։ Վալեր ջան, հիմա հարց, ես չէի կարա արդյոք ես իմ զանգվածի մեջից, որ ստացել էի։ Ըստ ID-ի տիկ։ Ըստ ID-ի, գնայք թե զանգվածի մեջից այդ օբյեկտը, ինչի եմ թազը զապրոսանում։ Չէ, վալեր։ Հիմա նայ Գուրգեն ջան։ Ըստ էղ ախպեր ջան, լիստը ունենք, չէ, կներեք, առրն ունես։ Ախպեր դու չէիր կարա այս զապրոսի տեղը, այս սրա տեղը։ Գնայր, ID-ն պետք է, առրի մեջից find անեի։ End user-ը, չէ, end user-ը, որի ID-ն հավասարա տղիք ջան, մեր ստացած ID։ Գերեի constant user-ը, հավասար։ Ուսո, այս էր տղիք, բայց ինչի ես որոշեցի, որ պետք է առանձին զապրոս անեմ։ Բացի փոխվածը, այն է հետաքրքիր, որ Գուրգեն ջան, զանգվածների դեպքում տղեկ օգտագործվում են ուրիշ օբյեկտ։ Օրինակ, մենք երբ որ backend ծրագրավորողի հետ բան ենք սարքում, ես իրան ասում եմ եղբայր, եթե ես table-ում ցույց եմ տալու մենակ անունը, ազգանունը եւ user-name-ը։ Ասում եմ մնացածը ինձ ինչի ես ուղարկում։ User-ը հսկայական ինֆորմացիա ունի, ասենք, չգիտեմ, նկարագրություն ռեզում եմ, ասում եմ եղբայր, ցուցակ նկարելուց ինձ դու ընդամենը 3 հատիկը պլյուս ID։ Ասում եմ այդ ինչ տարբերակ, ասում եմ բրատ, երբ որ ես ուզենամ իր անձնական էջը ցույց տամ արդեն, որտեղ որ տիկ ջան, ամբողջ ինֆորմացիան է քեզ պետք։ Ոչ թե մենակ անունը, ազգանունն է պետք, այլ քեզ իր ռեզումեն է պետք, բան, ամբողջ ինֆորմացիան Գուրգեն ջան։ Որպեսզի դու միշտ ինձ ցուցակ ուղարկելուց մի հատ հսկայական օբյեկտ չուղարկես, որը որ ծանրացնում ավելորդ աշխատանք, ավել ինտերնետ է տանում, ավել ժամանակ է տանում այդ ինֆորմացիան միջով գալիս է, ու մաքսիմալ տղեկ մենք պետք է փորձենք ստանանք փոքր ինֆորմացիա։ Այսինքն կոպիտ ասած պետք է ստանաս այն, ինչը քեզի պետք է մեն։ Ну, էդի իդեալական ձևով, պրակտիկան մի քիչ ուրիշ, հա։ Պրակտիկան մի երկու հատ հավայի ավել ֆիլդ որ գալիս է, ոչ մեկ դրան բանտեղ չի դնում։ Բայց սովորաբար ցուցակում տրվող օբյեկտը եւ անձնական edge-ի get-ը, այսինքն ոնց որ գրեցի user/id։ Տղեկ ջան, դրանք կատեգորիկ տարբերվում են։ Մոտավոր կարայինի մի 10 հատ ավել k value ունենա, քան ցուցակի։ Դրա համար տղեկ ջան, ես չընտրեցի զանգվածից ման գալու բանը, որտեղ տիկ ջան, մեկը կոպիտ ասած, եթե ինձ չէր բավարարելու այդ օբյեկտը, այդ ինֆորմացիան, որը որ ինձ լիարժեք պետք էր այդ մարդու պրոֆիլի էջը ցույց տալու համար, ինձ հերիք չէր, ելեն չի մար ես լիստից ֆռամ գտնեմ եւ այլն ես ինչ անեմ։ Կդիմեմ բեքինգ, ասեմ բրատ, այս ID-ով օգտատիրը չտու ինձ։ Ու երբ որ ինքը հասկանա, որ ես կոնկրետ այդ օգտատիրը չեմ ուզում, կասի դե ուրեմն արի սաղ ինֆոն տամ իրան։ Կասեմ, օքեյ, հա, ապրես, բանոնց, սաղ ինֆոն տունից, որ ես կարողամ այդ անտերը ճիշտ օգտագործել։ Հա? Պարզա չէ, տղեկ ինչ է կատարում։ Հեմի նայեք, կենանք։ Այստեղ իրականում այն ժամանակ տղեկ ախնի։ Մեծ տղալներ մեն էլ։ Մի դեպել եմ թողում։ Դա եկեք հիմա հենց այստեղ մենք առաջադրանք տանք, որ այս ամեն ինչը մենք տանենք, հա։ Ուրեմն ինձ պետք է, տղեկ ջան, դիմեք այս to-do-սին։ Նայ ասում ախպերս ID title ու completed the false true։ Հիշում եք, որ մենք to-do list էինք հավքում։ Հիշում եք, որ to-do list-ի մեջ կար completed, या true էր, या false, որ checkbox-ը դնում էիր, համարվում էր որպես արված, թե դες բան չենք արել ձեր հետ։ Արած կդնենք, check-ը,
Դայք ջան, հիմա ես ուզում եմ դուք նկարեք այդ ցուցակը իրա պծիշկով։ Այսինքն դայք ցուցակում գրվելու է դիվերով սարքեք, հա, դիվեր կլինի էլի։ Ես ուզում եմ դայք ջան, տենամ այնտեղ անունը, ինչ հանձնարարություն ա եղել, հա, Օ Վալեր ջան, պետք է այդ առաջադրանքի անունի դիմացի ես տենամ մի հատ checkbox։ Յա պատիշկեն դրած, յա չդրած։ Կախված արդեն է սրանից։ Որտեղ նայի տեղ կա completed true-ը, տեղեր կա false-ը, հա։ Նայեք, արդեն մտածում եք ոնց դատամ նկարեք։ Բայց դեմից մտածեք ոնց բերեք, հա տղեկ ջան, դեմից գետ արեք ինֆորմացիան։ Ես սովորական բանով ես Իհարկե։ User չի, ուրիշ էրա, հասցեն։ Հասցեն Գուրգեն ջան, փոխվել է սրա, արդեն to-do-ը։ Էսի Վալեր ջան։ Հաջա՞։ Մի հատ տիկ ջան, ուզում եմ զանգված ցուցակը նկարես, title-ը լինի, թեմը input։ Checkbox էլի։ Գեցով ես դիմում։ /todos
Checkbox çıktı. Hayır, havası da geçeceğim. Türk hastası. Az görsün. Varlıkcan komut işgal. Համարյայից գրած իսպես պետք է անենք, գիտես, չէ՞ Վարուց։ Մենք դատան բրուտային, թե փոքր ինիք բրուտային։ Ջան։ Բանալուած։ Մենք դատան բրուտային, թե բանը բրուտային։ Թոդոսը։ Опа, эльфетчики, прислуги спорта, я же скажу, и вот чисто. Ամենայն ինպուտին։ Հավասարը, Բանդոնով ինպուտին։ այցնի կետ չեկտի։ Չեմ, եկասն են այսին չեր գնես։ Ինչ կուզին։ Ես դեր դատան դիբանանեի, թե Ռեսպոնսի մեջ դատա։ Հա։ թե թոդոս։ Նայ, թոդոսը կուզին չեմ։ Ինքը հաս չեն։ Դիվի մեջ ուլիք, թե չերբոքսը, թե դիստի մեջ։ Вообще, ինչի որ խորանանք մի հատ օբշի դիսպլեյ սարքվեր, այդ երկուսը գցվեր նրա մեջ, հա? Այսպես մի բան պետք է լիներ, տայք։ Այս մի հատ դիվը սարքել է, այդ text content-ը պետք է այդ name-ը, մի հատ input պետք է լիներ, որը պետք է լիներ այդ դիվի մեջը։ Անքը տենց էլ անենք։ Երկուսը իրար հետ լինեն Լիստի մեջ, այո։ Տայք ջան, նայեք, ուրեմն մի հատ կսարքեի, իտոգում ըստե մի հատ թոդոս պետք է փոխեի, տայք ես response data-ն, սաղ տեղը response data-ը։ Անկախ նրանից դուք ինչ եք անում, երբ որ Axios-ով ենք մենք գործանում, response data-ն միշտ response data է։ Okay։ Այսինքն, եթե մենք գործ ունենք Axios-ով data բերելու հետ, միշտ էլ sense ենք ստանալու։ Data-ն կարա լինի տիկ ջան, քո մոտ զանգված, կարա լինի քո մոտ օբյեկտ։ Բալեր ջան, բայց քանի որ ես գիտեմ, որ Թոդոսին դիմելուց ես ստանալու եմ զանգված, ես արդեն գիտեմ, որ իմ աշխատանքը դնելու է զանգվածի հետ։ Ես վերցնում եմ list-ը, չէ՞, այսի։ Ու ինչ եմ անում։ List-ի վրա սկսում եմ ֆորֆորալ։ Ֆորֆորալուց հետո ես արդեն այստեղ ունեմ ինչ-որ to-do-ներ։ Ուրեմն div-ը սարքում եմ, տղեկ ջան, div-ին text content տալիս եմ to-do-ի title-էր, հա։ Եկեք հեսա նայեք, տղեկ ջան։ To-do space-ի չի, նայեք ես եք ստացել, տղեկ դուք։ Title completed եւ այլն, հա։ Բալեր ջան, այս զանգվածն եմ ստացել օբյեկտներով, քանի որ for եմ ֆրացել, ես արդեն գործում եմ մի հատ օբյեկտի հետ, չէ՞ ստեղ։ Ահա, այս մի հատ օբյեկտի մեջ կա մի հատ title, մի հատ check, մեզի հետաքրքրող։ Սարքում եմ մի հատ նոր բան, անունը դնում եմ checkbox, հավասար։ Document, create element, input, checkbox-ի type-ը, Վալեր ջան, պետք է դնենք։ Checkbox, ահա։ Բայց հետո քասած կուրգին ջան, կարանք ես div-ի մեջ append child անենք, checkbox-ը, Վալեր ջան։ Ու արդեն div-ն է կգցենք ցուցակի մեջը, բայց checkbox-ի մեջ, checkbox-ի արժեքը Վալեր ջան, հələ արի նայի դա, հələ եկեք նայենք։ Եք ջան, այսպես մի բան ենք ստացել։ Չէ՞ դիք, էս։ Չէ։ Ահա, ամեն այսի ստացել ենք, տղեկ ջան, բայց Համադիվ է գրում։ Էլի ֆեպ չի գուրգեն ջան։ Դու data-ով ստանում ես արդեն completed-ը true-ա կամ false-ը։ Հա, թոդոս կետ completed-ը եթե հավասարա։ Էլ ինչի եթե։ Չեմ կարա գրեմ checkbox-ի get checked-ը Վալեր ջան։ Հավասարա։ Հա։ Todo-ի մեջի completed-ին։
True եղավ Գուրգեն ջան, այն էլ true կլինի, false եղավ, այն էլ false կլինի։ Չէ՞ Վալուր ջան։ Նայ, որը որ completed ա եղել, պետք է դրվա, որը չի։ Այսինքն տեսեք, տղեկ, իրականում մենք ինչ արեցինք, մենք իրական տվյալներ բերեցինք, կոպիտ ասած, ու դրա հիման վրա նկարեցինք այն ինչ որ ստեղ կա։ Բարդ բան, տղեկ։ Չէ, սովոր չեք պրոստը, խամ եք բան անում, սրան վերաբերվում։ Այս նկարելու մասը вообще, որ կարամ ձեռը չտամ, որտեվ էսի արդեն 100 անգամ արել եմ։ Ինչ եղավ։ Հանդես կոպի արա Գուրգեն ջան, որպեսզի կոնսոլը պետք չի գնա network։ Սովորեք, տղեկ, այս network-ին պետք է սովորեք։ Այնքան թողով Եղավ։ Ահա։ Համի օրինակ տղեկ ջան, այս Թոդոսի checked unchecked-ը, հələ եկեք գտնեմ տենամ նավման կա։ Ոչինչ, լավ։ Տղեկ, դիտակում տնային ուղարկելու եմ էլի նմանատիպ մի բան, որ պետք է զապրոս ստանանք, նկարենք եւ այլն, ասես բաներ ունենք։ Հա, ինքը էլի հետաքրքիր բան։ Բայց մինչև այդ հələ քանի ստեղ է, արի շուտ քեզի բացեմ ցույց տամ, էլի։ Մտ արագ կարկասի վրով անցնենք, էլի։ Նայ, միանգամից ոչ այսքան ոչ ենքան, ամենահեշտը տղեկ ջան։ Սենց բաները ստուգելու բանն է։ Բրաուզերով բացելն է։ Ասում եմ ինսպեկտոր։ Ну նախ նա եսի մեջտեղ չի։ Ահա, ուրեմն այդ նշանակում է CSS-ի առումով խնդիր ունես տիկ։ Որպեսզի վստահ լինես, որ դու բոլոր էկրանների համար ճիշտ ես արել, բացում ես սենց տիկ։ Այսպես փոփոխում ես։ Հիմա ալի հերթով հասկանանք։ Ուրեմն կոնտեյներ, օքեյ, լավ, ընդհանուրը քո ամեն ինչը մի կոնտեյների մեջ է, լավ։ Նավբար ունես ու ցենտր բար ունես։ Նավբարում ուրեմն գտնվում է այս կտորը Նավբարին ինչ է տված, display flex, line items, center, okay։ Վիթը 100% էլ պետք չի, պալիբոմը վիթը 100% է, չէ Գուրգեն ջան։ Ահա, եկանք այստեղ։ Ինչա տված սրա, նավբար, right, ոչ մի արտարոց բան, 0 ավտո։
Լավ։ Okay։ Նախ բարի մասով օքեինք։ Գնացինք։ Center barը տվել ես background image, լավ է սարել, բայց height-ը 660 պիքսել։ Ինչից վերցրիր տիկ ջան, որ 660 պիքսել։ Հա մի կայքդ կիսատ մնաց։ Scroll ակցում։ Ինչի պետք է scroll, ինչ անենք, որ scroll չգցի տակ ջան։ Չէ։ Overflow-ն իր հերթի։ Տակ ջան, ճիշտ հաշվարկա պետք է անել։ Նախ բարդ ինչքան է տիկ ջան, 150։ Այս բանին անջատի անիչ է։ Այս իրան թողեն scroll-ը։ Նայեք, տակ։ Սրա լուծումը հետևյալի մեջ է։ Տիկ ջան, center bar-ը չի կարա 100 VH-ը։ 100 VH-ը քո ամբողջ էկրանը։ Հանած 150 պիքսել։ Այսինքն ես այստեղ կգրեի calculate, չէ՞ տղեկ։ 100 VH հանած 150 պիքսել։ Չէ՞։ Չի օգնելու, բայ եթե տեղ չանում ինչ։ Իրա մեջ չի գցի scroll body-ի վրա է գցելու, հա, պալիբոմը ինչ-որ միտեղից տիկ ջան, եթե տեղ չանում, պալիբոմը ինչ-որ միտեղից պռակոլ է տալու։ Ահա, հիմա արի հասկանանք։ Օրինակ տիկ ջան, ես քո տեղը այս անտերը սաղ մի կդնեի մի դիվի մեջ, այդ մեջինը մեջտեղ կտար, դու ամի հատ ամեն մեկը ստիպված մեջտեղ ես բերի։ Հա։ Կլաս է պետք, ինչի տղեկ ջան, կարելի է մեծ ծնող ունենալ, որը որ մեջտեղ կգա։ Flex-ով բեր, ինչով ուզում ես բեր։ Ծնող ունեցի, Գուրգեն ջան, ուզում ես flex տուր, flex-ով align items-ը center բեր։ Դու ոնց ուզում ես արա, բայց անենց արա, որ մի հոգուտ ասի դա ամեն ինչը։ Ես էսի չգիտեմ, տիկ ջան, ով շիխի ասենց չափիտ խնդիր առաջանում։ Հա, այս տեսես margin-ներից է ինձ թվում ասենց, էս margin կատված, margin լերթը 20%, այս սրանից։ Ծանողի խնդիր ունես, տիկ, ես ծանողի խնդիր եթե չլուծես չի դառնալ։ Նույնը table-ի վրա։ Ուրեմն նայ, ես այս table-ը սենց կլուծեի, տիկ։ Այդ բանները նմանացած բաններ որ այս դեպքի մեջ որ առաջացել ու կան Լավ չի տիկ սենց։ Scroll-ըդ գցելու ա մեջը։ Նայ։ Հա։ Նայ, տիկ ջան, գալիս ենք դրա համար table-ի մեջ է, չէ՞ դատատ։ T-body-ի մեջ է, չէ՞, արի ավելի կոնկրետ խոսամ։ T-body-ի մեջ է, չէ՞ քո ինֆորմացիաները։ Ուրեմն T-body-ի overflow։ Ինչի աշխատում։ Չէ, տիկ ջան, վրապերի գործը չի էդի։ Table-ին կամ T-body-ին ես, տալի պրծնում ես։ Հա, մի հատ տենց փորձի։ Տես, ես height-ի maximal Ինչի։ T-head-ը մի հատ էս վերևի մասն է, սրան ինչ։ Ես էլ չնայեմ, չէ։ Հա։ Բա հիմա ինչի լիստը չի նկարում։ Օպա, չէ, տղեկ ջան։ Հենց մտնեմ պետք է ամենազավացված ձևով ես սաղ տենեմ։ Հա։ Չէ, նենց արեք որ բերի։
Ոնց անես տիկ ամենակարճ ձևը։ Ահա, այսի որ ֆունկցիա սարքածելներ կարա իրանիր։ Նայ, տիկ ջան, այս ամբողջը, էսի որ ֆունկցիալներ, այսքանը առանձին։ Ես ուղղակի ներքևը կկանչեի։ Հա, ներքևը ուղղակի կկանչեի, տիկ ջան, ինքը կնկարեր։ Ջագիր ինչ եմ ասում։ Այս հա, էսա կամ value կամ սրա, ահա, էսի կարայր տիկ ջան, մի անգամ անեիր։ Ստեղ գրեիր օրինակի համար constant value, հավասար է սրան ու մնացած տեղերը արդեն օգտագործեիր value։ Ֆիլտրը որտեղ filter-ը որտեղ քեզնից սպասում է, եթե return չանես տիկ, filter-ը undefined է ստանալու։ Undefined է ստանալու, այդ նշանակել է, որ դու իրան պետք չէիր։ Filter-ը մենակ ինչ-որ արժեք ստանալու դեպքում է, ինքը պահում է տիկ։ Okay։ Պետք է վերադարձի։ Պետք է վերադարձի։ Այս կտորով առանձնացրու։ Ինչ ես հատած ստուգում max price-նա թե min price-նա ունեն գործողությունն անում։ Input-ի name ունես տիկ։ Չէ, input-ի name ունես տիկ։ Ահա։ Input-ի name-ը input-ի value-ը։ Իր համար ինչ տարբերություն, նույնը ստեղ ես արել։ Այսինքն նայ, ես քո գրածը, ես այսինչ ջնջեմ, ոչ մի բան չի փոխվելու, պրոստը այսինչ անել։ Ես ճագում եմ ես ստուգումներ արել, բայց սենց ասեմ, այդ քո գրածն ու հիմիկվա այսի մարածը ոչ մի իրարից չտարբերվեցի։ Միակ բանը, որ ստեղ պակասում է, այս մինիմում մաքսիմում փոփոխականները տա։ Էդ էլ տիկ չան, ես էլ պետք չի։ Հավաքել ես օբյեկտը։ Վերջացել է քո ինպուտների հավաքագրումը։ Հա, պրծել ես, հավաքել ես աղ ինֆորմացիա։ Որը չտկպրծնի տիկ, ես ինչ ես ամեն անգամ ստուգում red border։ Ահա, այս է։ Նայ առանձին գնացել։ Ուխ, չնայ input-ների for-ի վաղ տիկ։ Հələ նա ինչ ես արել։ Input-ների, ցես տեղա պրծնում input-ներից for-ը։ Հա, չէ լավ, կներես, էդի տեղա պրծնում։ Всё, էսի ինչ կանեի։ Տիկ ջան, ես սենց կգրեի, object get minimum-ը մեծա object get max։ Ելք ես առանձին փոփոխականով պահում, դու արդեն դա օբյեկտի մեջ հավաքել ես։ Հա? Ահա։ Էսի ես սենց կվերցնեի inputs եւ select input-ներ։ Մի հատ if else կավելացնեի ընդհանրապես select-ների համար, օրինակ եմ ասում։ Հա? Այստեղ պրոստը։ Հա, որոնք որ required են, ահա, միանգամից ու չունեն value, okay, red border ավելցրիր valid-ը false, okay, բան չունեմ ասելու։ Input class list remove red border, ինչի else-ի դեպքում ջնջենք։ Ոստը մի քիչ բան կա, բայց դա լավ, թեստելուց կջոգենք։ Okay, մոտավոր պատկերացրիր, չէ՞ տիկ։ Հա։ Okay, տղեկ չու։ Ես էլ սպա։ Ոյ։ Անց պիտի